Բնությունը լի է գաղտնիքներով եւ այդ գաղտնիքներից մեկը անգլիացի Ադամ Կրոնիի փրշտոցներն են։ Ադամը առավոտյան ժամը 5-ից մինչ երեկոյան ժամը 5-ը 2-3 վայրկյանը մեկ անգամ փրշտում է, այսինքն օրական 18,000 անգամ։ Բժիշկներն այդպես էլ չկարողացան փրշտոցի դեմն առնել եւ ամենամեծ հարցականը մնաց այն, թե ինչու է Ադամը փրշտում մասնավորապես օրվա լույս ժամերին։ Այսքանը։